profesor țăracă. Carol era la etaj. Doresc să arăt milioanțeți vază de vegan. Doamne, ce băt la chem. Vodă să rățu. Cerpă țară. Ներ քաղում առաջին վրեժը լրված ասկա քաղաքում մոստերի չել բարի միջին։ Արա դու կարող ես մտածում ես ես ռուսեն խոսել չգիտես բարա։ Չէ բայ ինչ եք ասում ես ուղղակի ռուսերի մողակի չնա։ Ես ինչ չեմ կանչացնում որ մենակ ստարա թարգմանես։ Ամուսնան պետք է կարինա սնես կծում զորիկի չկարինա քանդվի արա։ Բայ ինչ եք ասում հենց հիմա հենց արա մեր ազգից բան։ Օխոշի տանի պաշտակովից։ Почему я ему нравлю? Да, конечно! Вы знаете, мне Армяне очень древние исполнительные нравятся. Да, как я тебе сказал. Ну, как у нас чек, ара? Чек, как у меня так, как у меня, ара? Ара, с тем, я от нарара, как у меня, машина, им все пять, ара. А? Ара, в общем, игра, пейте, я сейчас, цати, это, поти, как и полос, не раз, салямям. Давай. Ինչե՞ ակարա։ Իսկայցե, ուդաս բիլի ոչի բաշի տիրիտորի, ոչի բաշի։ Շտովը գավերի տիրիտորը։ Դա, կատ կատ կատ, ադիր է ծարյատ իկրանը մեծա։ Սնալ է, սնալ։ Я пока что ничего не знаю и не понимаю. Ничего не знаешь, потом знаешь. Извините, а что значит тигране? О, ты куда кунешься? Черт! Кой ты я сказал? Тигране, это значит тигран ваше. Очмец! Кома ваше. А почему большой? Ой, а ты куда? А мы с вами вида борюме. Аса, ара, ничего сразу, урсен. Հանտարի, սա ասել եմ, Վարդանայ Միկոնյանն ասել եմ, ագական գևս ասել եմ, արա բերանցիտ ես եմ ուշտրել ումար այսի բայք չկնի արա այսի բայք չկնի արա այսի բայք չկնի արա այսի բայք չկնի արա այսի Здравствуйте. Մի արմյանի դալի միրում նոգը մազգու. Վարդան Մամիկոնյան դալի. Շարլ Ազնավուր դալի. Արմյանսկի կանյակ դալի։ Մաշտոց դա։ Այդ է որ տարուր արմյան։ Հա։ Մաշտոց դա։ Արամ Խաչատուրյան դա։ Հա, Ասատարյան։ Եվ Խաչատուրյան։ Արամ Խաչատուրյան դալի։ Հոսար ինչ ես նե, մար ասար շենքի կերանի բողան չսարը շարմետ երանի։ Ինչ այան նսում, նարա։ Հա։ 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 Հա։
աշրամը տարել են մաշնի կանալիզացիա են զարկում, բա ոնց չգժվում։ Բաբ մոտս Ռուսաստանի դաշնությունից յուրեր ունեմ։ Պատի տանեմ մեր երկիրը ցույց տամ։ Սևան, Մևան, Գառնի, հա, բաբ ոնց մեր դաշնել եմ ցույց տալու, բաբ, հա։ Բաբ բան ասի մի 60,000 փող թողել են։ Դոլարով եվրոյով։ Բանը դու թող դաչի դրեն շոնիկտակը ես կբեկեմ։ Հա, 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 դավայ ցավ։ Դաշկի մայրը վարտանա բաբի քոջ։ Ինչ է բա, դա։ Հո։ Խավատանը չի կապվում։ Ոչ մի կերպ։ Ինչ ես ասել, որ չի կապվում։ Սավ ասել եմ, ուրեմն Հաթամանիկոնյան ասել է, Նարեկացին ասել է, Պաշտոսն ասել է, Վահրամ Սահակյանն ասել է։ Հիսուսը ասում է։ Ինչ։ Հիսուսը ասում է։ Ոս մի Հիսուս Քրիստոսն է լահայ։ Արա եսը միրատարան է ծրտալու աշկերի տարաշ գրուխը ծխվի էր, ասա։ Ես գիտեի, որ հայա, բայց ինձ թվում է Բաքվի հայա։ Կամ ջունի Родился в Иерусалиме, а вы знаете, в Иерусалиме очень большая армянская диаспора. Да вы что, обалдели? Зеля, Киркелянас, а? У нас много армян-миллионеров, как Киркелян, араб, армян, фрик. А ты знаешь, сколько миллионов армянов убили тут? А эти продавцовские суки! 3000 миллионов, они тоже дорогие. Можно, можно? Что можно? Я себя очень плохо чувствую. Можно я пойду, а? Да? Почему? Ես ինչ ուրա վարա։ Ցավտանը պուլշում։ Ինչ ունի արա։ Կների կարտակությանս պուլշում։ Ինչ ես ասում արա։ Ասում եմ կների կարտակությանս։ Տարես դու ծորես ինչ որի սրան արա։ Ցավտան ես բաշում եմ սարը մարդ չստան արա։ Տասար ժողովուրդ է ես մի բան ասմես ես պարտ։ Տարեմ ծի մեծ ստրիկտի զուշը կան չի։ Հայ ես ցավտանը մեսա բերեմ կյանքի բերեմ։ Դինա հա։ Բարդի միար, եսա բերեմ։ Եսա։ Ցավտանը վերեցի։ Ինչ արժի։ Կոնկրետ ինչ։ Ջան ու ջան դա։ Դե, բաբշե 1000 եմ ասում, բայց կոնեմ անտղուն սակարկելի։ Էս ինչ խոբար է, որ ես ծրվել եք կարանը։ Դե ինչ անեմ ասես, իմ վրա 700 ան ստեղ։ Ինչը։ Ջան ու ջան դա։ Ամեն ինչ ասում։ Ժամը 200, Իշենը լուտ հարուր։ Հա։ Այրիկունը։ Իրիկունը ռոմանտիկ 600։ Հա։ Եթե հարկ ասեմ։ Բա ցերեկն էլ թարմուժերով 700։ Նայ մենք ինչ ենք ուզում։ Միրոպե ցավը։ Իհասա։ Մեզի 13 հատ ծերեք։ 22 հատ իրիկուն։ Մի հատ է խաշից առաջ։ Ամի վայֆս տվել, հա։ Ես բոլի բանեմ, բայց լրջի մեջ մեկը հանգած մի բան անի, արդեն ձախերը ես դյուրել եմ տալու։ Ցավտարեմ դու պրոբլեմ չունի չածա։ Մուզիկա։ Շարքային ուշոց։ Յակուբա քյանքիստեր։ Շարքային ուշոց։ Յակուբա, կյո, այսեր, ներ դուարգը։ Այս վաշտու պտի դիսիպլինան, ինձ է չէ, վաշ։ Ես շում եմ, հաչում եմ, հետ ջուր եմ, խշում եմ, կաղա ես դուր եմ, չրում եմ։ Չէ, չէ, դու ացարվում եմ։